Հուսով եմ լավ եք։ Հավաքվեք, մի քիչ զրուցենք։ Մի հատ հարց կա, ուզում եք թեման քննարկենք։ Մի քիչ ճիշտ ասած ներվայնացա։ Բարև հարազատս։ Բարի։ Շնորհակալ եմ, որ եկար օգնության։ Ես Որովհետև իրոք օգնության կարիք կա, բրատ։ Այս հարցը ինձ ուղղակի տապալ է այսօր, որովհետև ես իրոք զարմանում եմ, էլի որ նման հարցերի շուրջ այսքան անհարմար, շատ նուրբ եմ արտահայտվում, անհարմար հարցեր եմ բարձրացնում։ Մերի ջան, Ես միչև այդ խոսքին ասնելը, ես հայտարարություն եմ ուզում անեմ մի փոքր։ Այն արձականցը կա, այն արձականցը, դրան պետք է արգելեն խոսալ։ Ես նոր դրա պատճառով ավարիա է տալի համարյա։ Ես լուրջ եմ ասում։ Քո էջում տեսա, թեթև կարդացի ու չկարացի զսպեմ, ասում եմ, ոսած լավ է, այս ավտոպիլոտը պահեց։ Դե ժորդ, ովքեր չեն տես այդ ազականչ, ասում եմ, մենք նոր Փաշինյանից իմացանք, որ ինքը հրամանա տվել, որ բանակը հզորանա։ Իմ էջում ես կարդացել։ Հա, հա։ Կներես, եղբայր։ Մուլտիկ մարդ է, այդ մարդը մուլտիկ է, ասա մուլտիպլիկացիոն կինոնկար, բայց ցավոք սրտի դա հլը մեր հին էլիտան է, պատկերացրու ասենք հասարակ ժողովրդի մթնոլորտում ինչեր է կատարվում։ Դե էլիտան գումարով էլիտա է, Էդվին ջան, ես ու դու շատ լավ ենք հասկանում։ Իհարկե ես պետք է շատ նորմալ նայեմ այս երևույթներին ու հանգիստանեմ, բայց ինչևէ, ոքսում բռնեմ, չեմ կարողանում հանգիստանեմ, որովհետև սա հասարակ տարական բան է, էլի մարդը, որ խոսքի անգամ ուզենա դպրոցի տարածքով, ոնց ուզենա մտնի դուրս գա, իրավունք չունի։ Իսկ էսի սահմանապահների տարածքա, հա, խոսքի, էտով դարան, որ իրանք պետք է ռազրիշենի տան, և այլն, և այլն։ Ժողովուրդ, մի հատ նախորոք ասեմ, ինչի մասին է խոսքը։ Ուրեմն 2 օր տարածվում էր լուրեր, որ Մեղրի այդ հյուսիս հարավ ճանապարհի կողքի գյուղերում, այդ տարածքներում, իբր թե գյուղապետը կանչել է ու պարտավորեցրել է այդ հողատարածքների տերերին բերեն պատյեները իրանց սեփականության, որպեսզի ռուսները գնեն այդ տարածքները։ Ինչ-ինչ պատճառներով կամ ինչ-որ միտումներով հետագայում եւ այլն, դա դնում եմ մի կողմ։ Ես իհարկե հետաքրքրվեցի այս հարցով, իմացա, որ Արմեն Չիբուկչյանի եթերում ասա տարածվել։ Ես անգահարեցի Արմեն Չիբուկչյանին, մենք երկար իրար հետ զրուցեցինք։ Ես գտնում եմ, որ յուրաքանչյուր ահազանգ պետք է բարձրաձայնել, որպեսզի ինչ-որ հարցերի դեմը առնել, բայց երբ որ դու դնում ես պաշտոնական հերքում, հա, ինձ դաժե մեկը գրել է, ես ոչ մեկին չեմ հավատում, թող պաշտոնական հերք են։ Խի, երբ որ ես դրել եմ խոսքի այդ հոդվածը, նկարն էլ մարդու դրել եմ, Արմեն Խաչատրյանի, կարողա՞ մեր գեղի հավաքարարն է խոսքի, էսի ձեր համար պաշտոնական հերքում, չի՞, ձեր համար պաշտոնական հերքում ինձ հետաքրքիր է, այդ որն է, էլի, որ ինձ նման բան եք գրում, էդի մեկ։ Երկրորդը, հիմա բացատրեմ ինչ է կատարվում։ Նախ առաջինը, Հայաստանի Հանրապետության օրենսգրքով ոչ մի այլ երկրի քաղաքացի իրավունք չունի գնի ինչ-որ գյուղատնտեսական հողատարածք։ Էսի ասեմ, ընդմիշտ հիշեք, ու երբեք էլ նման տագնապներ կամ ինչ-որ խուճապներ չտարածեք։ Ոչ մի այլ երկրի քաղաքացի իրավունք չունի գյուղատնտեսական ինչ-որ հողատարածքներ գնի։ Էսի մեկ։ Երկրորդը, ուրեմն գոյություն ունեն սահմանապահներ, մեկ էլ գրեց, խի էտ ռուսը ով ա, որ մեր սահմանները պահի։ Այ քեզ, Էվրիկա, ալո, գարաժ, ձեր հողերի 70%-ը ռուսն ա պահում, եթե չգիտեք, ուրեմն տեղեկացեք, այ քեզ բան, ես Էդվին ջան իրոք զարմացած եմ, լուրջ ասեմ, դավլենից բարձրացել ա եղբայր, այս հարցերից։ Ուրեմն, ժողովուրդ ջան, ինչ է կատարվում։
Ոչ ունեն ժողովուրդ, որոնք ապրում են այսինչ տարածքում, հա? Շատ կոպիտ եմ ասում։ Ես ձենս արձագանքում ա։ Ա։ Ես քեզ լավ լսում։ Հա, հիմա տեսեք ժողովուրդ, գործի ունի գյուղ, համայնք, որտեղ որ ժողովուրդը ապրում են, արարում են եւ այլն։ Եվ գործի ունի տարածք, որտեղ որ սահմանապահներն են ռուս։ Այդ ասում եմ, այդ ով դառա, որ այդ տարածքով փուլ չտան։ Ժողովուրդ, դուք լուրջ եք այս հարցերը գրում։ Այդ դուք ո՞ր բազայով կարաք այդպես հանգիստ մտնեք հերը։ Այդ ո՞ր մի գնդում դուք կամ չարտում, զորամածում կարաք հանգիստ ածու դարձանեք, էլ էսի չի իմար հարցեր եք տալիս ինձ։ Թե դիտավորյալ եք անում, լուրջ եմ ասում, ներվերից արդեն չի երիկում։ Հիմա այդ սահմանապահները, որտեղ կանգնած են, իրանք իրաց էլեմենտար կարիքները պետք է հոգան, այն զուգարանա, քնելա, հաց ուտելա եւ այլն։ Այդ տարածքը փագա, չէ՞ խոսքի։ Բայց այդ տարածքի մյուս մասում, այդ գյուղացիները ունեն հողատարածքներ։ Ոչ թե տներ, այլ հողատարածքներ գյուղատնտեսության համար, այսինքն այգիներ, որոնք կեսը մշակում են, կեսը չեն մշակում։ Ու որպեսի ռուսական այդ բազայի, այդ չափի, գիտեմ ինչ անունը դնեմ, սահմանապահների, այդ որտեղ որ իրանց կարիքները իրանք հոգում են, այդ մասով որ պետք է անցնեն այդ այգիներ, իրանք պետք է ունենան պրոպուսկ, որպեսզի սահմանապահները իրանք թանկարժ խոչընդոտեն իրանք երկն ու մուտքը, իրանք սեփական այգիներ։ Հիմա գյուղապետը հերթական անգամ ամեն տարի այդ նույն պրոպուսկները թարմացնում են։ Այս տարի այդ գյուղապետը կանչել այդ ժողովրդին ու խնդրել է, որ վերեն իրանք սեփականության այդ պատճենները, որպեսզի հաստատեն, որ իրանք են տերերը, եւ իրանք անվան դիմաց այդ պրոպուսկները գրվի։ Դե ի՞նչ կա չհարկանալու, Էդվին ջան, որպեսզի այդ մարդիկ իրանք այգին երկու մուտքը հանգիստ անեն։ Մերի ջան, չհասկանալու հարցը առաջնային չպետք դիտարկենք։ Մենք պետքա, տես այն բանը հիմա, որ դու բացատրեցիր, շատ մարդիկ կան չգիտեն։ Հետո, բացի չիմանալուց, որ ինչ որ կարող է իրաց մեղքը, կարող է նույնիսկ իրաց մեղքը չի, չիմանալուց հանդերձ, չիմանալուց ձերձ, այնտեղ ինֆորմացիա է գալիս, ինչ որ մի տեղից, ինչ որ մի կարևոր մարդ ու դիտում են։ Ինքը ասում է ռուսները առնում են։ Ու այդ մարդը ինֆորմացիան չունենալով, թե ինչպես է հնարավոր է ռուսները առնեն, թե չառնեն, ու այդ ինֆորմացիան, որ առնում են, այդ մարդը ասում է առնում են։ Հասկանում ես, այստեղ իրազեկության հարցը եւ ինչ որ միտեղ մեր հանրության, Հայաստանի բանիմացության եւ չիմացության հարցը, տես, իմաստության հարց չի ստեղ, ուղղակի ինֆորմացիայի։ Ես բավականին շատ մարդկանց հետ խոսացել եմ Հայաստան, որ իրանց ասել եմ, ասենք օգնելու հարցով, ինչ որ բանով, ասենք բանկի հետ բանով, ասում եմ ձեր email հասցեն, էլեկտրոնային հասցեն, որն ասում է, այդ ի՞նչ է, ես չունեմ դրանից։ Տես, մեր մոտ չկա, Հոլանդիայում գետ մի հոգի չես գտնի, որ ասենք էլեկտրոնային բան չունենա հասցե, բայց կան Հայաստանում շատ մարդիկ, կան շատ, որ ոչ թե անգրագետ են, այլ էլեկտրոնային տիրույթում են անգրագետ, ասեն չգիտեն ոնց բաներ անեն։ Իսկ եւ այդ իրազեկում, այդ ինֆորմացիան, որ դու ունես, դու չես գնացել Հայաստան, գրքերը բացես, կարդաս, դու ինտերնետով մտել ես, նայել ես, սովորել ես, կարդացել ես, կամ ինչ որ մարդկանց հարցրել ես, նետվերք ունես։ Ստեղ մեր ընդհանուր առմամբ մենք ինֆորմացիան ճարելու, ընկալելու պրոբլեմ ունենք։ Դες նույն պրոբլեմներ մի երկու օր առաջ դրա մասին ելույթ եմ արել, որ խոսում եմ Սիսիանի գյուղերից մեկի հետ, մեկում մի շատ լավ տղամարդու հետ, ասում էր, որ իր աղջիկ երեխաներին վաննայի մեջ է քնածրել, որ ապահով լինեն։ Ասենք, հասկանում ես, սա կարող ես մեղադրես, բայց կարող ես եւ չմեղադրես, հասկանաս սիտուացիան, թե ինչ ունենք, ինչ ունենք, Մերի ջան։ Հասկանում ես, որ այդ պանիկան մեր մոտ շատ շուտ տարածվում է։
Երկու բան կա, որ հասկանում եմ դու ինչ ես ասում, բայց տես, ես էլ պաշտոնական հերքում եմ դրել ու մարդը բացատրում է, որը որից հետո է, ու դրանից հետո ինձ գրում են, մինչև պաշտոնական չհերքեն, ես էլ ոչ մեկին չեմ հավատում. Մերի ջան, պաշտոնական հերքում էլ եթե լինի, դա էլ արդեն պաշտոնական է, բայց դել այն որ ասում ան Նիկոլ Անկրոտ Կոտրելին էլ հելնի դա ասի, էլի ասելու են կասկածում են, որովհետև երկու բան կա մեր ժողովրդի մեջ, մի մեծ խումբ կա, որը համ վախենում է, վախ կա, ասենք վախ կա մեջը, համ էլ շատ ուժեղ կասկածամիտ է, այդ ես ամսած որ մի հատ աննասուն հելնում մի բան է դուրս տալիս, միանգամից կացակնային արագությամբ տարածում են, շուխուր են դնում, պանիկա են դնում, բայց ես հենց հիմա պաշտոնական հերքում եմ դրել, եղբայր ես էսքիզ ասեմ, ընդամենը 53 կիսված, ընդամենը 53 հոգի է կիսվել, որովհետև հաշվի չեն առնում, որ պաշտոնականը պետք է կիսվեն, ոչ թե ամեն մեկի բլթեցրած, հենց հիմա ներկադրությամբ ես իշխանասարը տեսնում եմ, եղբայր. Ես գիտեմ ինչ է կատարվում ընդեղ, ես գիտեմ ովքեր են ընդեղ նստած, մեր հզորներն են, մի հատ աննասուն մայր Հայաստան էջ դրելա, որ իշխանասարը թուրքերը գրավել են, ես տեղ նստած եմ ախպեր, գիտես ոնց են տարածում, էշրիս նման տարածում են, հասկանում ես, այս է մեր խնդիրը, դրա համար էլ թուրքը շատ լավ մեզ մանիպուլացնում է, թե ներքին, թե արտաքին, որովհետև մենք նորմալ չենք պահում մեզ, ես այդքան ասում եմ, բոլոր բլոգերները, ժուրնալիստները, անգամ լրագրողները ասում են, այ ժողովուրդ ջան, եկեք սենց վարվենք, եկեք սենց չանենք, նենց չանենք, մենք ասում ենք, մենք լսում ենք, ասում է ռուսովա, որ մեր սահմանը ասում է պահի, այսինքն տեղյակ չի մարդը, էլի, որ իր այս սահմանների 70%-ը ռուսն է պահում, ու սենց դրել են Պաշտմյանները, ասում են, դու թույլ ես, չես կարում հապկից միանգամից դուրս գաս, չեն հասկանում։ Մերի ջան, էդի փաստագրեցինք, որ ինչ-որ պրոբլեմ կա հանրության մեջ, որ չեն հասկանում, չեն ուզում, կամ ինչ-որ վախ կա, կասկածամտություն կաշար, էդի հասկացանք, հիմա հաջորդ հարցը, ես և դու, և մեր պատկան մարմինների, և մնացած ով, որ դա պրոբլեմա կարծում, ինչ ենք անում, որ դա բարելավ ենք, որ այդ մարդիկ հասկանան, որ վախը կչանա, ես չեմ ասում ինչ որ էջի, մենք, ես ու դու, ինչ ենք անում, ու այդ քո ջղայնանալը ես հիմա շատ լավ հասկանում եմ, որովհետև իմ մոտ էլ այդ զայրույթը լինում, որովհետև սենց բաներ, որ ես տեսնում եմ, ես էլ, մտածում եմ ինչի ախր, ինչի ասասեց, բայց այդ ինչի հարցը մի կոմ դնենք, փաստ է այնա, որ ունենք ինչ ունենք, հիմա հարց, ինչ ենք անում, բացատրում ենք, եթեր ենք անում։ Ներեգություն, մենք ապրեն 5 տարի է բացատրում ենք, եթերներ ենք անում, ու ունենք շատ ցավալի փորձ, 44 օրյա պատերազմի օրերին, թե մենք ինչ ված սենց փորձ ունենք, այսքան տանուլ տվինք սենց լրիկ տուլի տեղանք էլ թիկի ձերը, ինվորմացիոն դաշտում, մերանք բացատրելով, ժողովուրդ ամեն հիմարություն մի տարածեք, մերանք բացատրելով, ես հիմա պաշտոնական հերքում եմ դրել, մարդ ասմա մինչև պաշտոնական չէ հերքեն, ես չեմ հավատա, բայց դու վապին հավատում ես, այսինքն դու ինչքան հիմարություն լսում ես, հավատում ես, վրաս վազում ես տարածել, թե մեսինջերներով, թե քո էջերով, թե խմբերով, բայց ես պաշտոնական հերքում եմ դրել բացատրությունով, փաստերով, դու կողքով անցնում ես, բայց այդ մարդը չգիտի պաշտոնական ինչ է նշանակում, չի հասկանում, ասենք, որ դա պաշտոնական ժողովուրդ դա նշանակում է, երբ որ պաշտոնյա է դա հերքում, պատկան մարմին է դա հերքում, հատուկ նկարնել եմ դրել, որ տենանով է ասողը։ Այդ ժամանակ, Մերի ջան, կապ չունի, ով ինչ ասում, Փաշինյանի նկարը դիր, այդ ժամանակ, բայց Մերի ջան, համբերություն եմ քեզ ցանկանում, հարազատ ես, ես վստահ եմ 5 տարի հետո, էլի մենք ես նույն թեմայի մասին, էլի խոսալու ենք, որովհետև լինելու է, բայց գետ 1 հոգի, 5 հոգի, եթե հասկանան,
եթե ըմբռնեն, ոչ թե զորով չեն կարող սա անենք, հասկանում ես, չեն կարող ասենք, դու մի արա չես, դա այդ դարը անցել է, հիմա հասկանալով, ըմբռնելով, նա որ չի ուզում հասկանա, նրան ոչ մի ձև չես ապացուցի, Երեք գիշեր ցույց կապ տվել եմ Արսեն Ավագյանի հետ, Արսեն ջան, ո՞նց հանդեպ, որտեղ ստելերի ուրիշ բան են ինձ գրում, հասկանում ես, ես ՊՆ-ի հայտարարությունը դրեցի ու տակը գրեցին, որ հենց հիմա խփում են եւ այլն, զանգել եմ Արսեն Ավագյանին, գիտեմ որտեղ, այլ ասեմ, աղբեր, մի հատ հելի մի բան ասա, հելա գրելա, ժողով ջան, ամեն ինչ նորմալ է, հանգիստ չենք, ո՞րտո, այսպես, հասկանում ես, Մերի ջան, այդ պայքարում, այդ պատերազմում մենք տանուլ ենք տվել, ճիշտ ասացիր ու տալիս ենք այդ ինֆորմացիոն դաշտում, այո, մեր մոտ այս պրոբլեմ կա, եթե դու այս օրինակը, որ ես ասում եմ, ախր շոկային է, եթե օվկիանոսի մյուս կողմից մեկ ասում է ձեր երեխային վանայի մեջ քնածրեք, ապա ով մարդիկ անում են դա, դա ասենք համեմատելի է ստեղ, որ Եվրոպայում, ճիշտ ավելի չոր տեսակն եմ ասում, Եվրոպայում ասենք մի կնոջը բռնում էին, կարմիր մազեր ուներ, բան ոնց են ասում, դե բլան չէ, կարմիր, հասկացա, ռիժիկ, հա ռիժիկ բռնում էին, ասում են էսի բանա, վեդմայա, բռնում վառում էին, սպանում էին մարդուն, ու ժողովուրդը ընդհանուր է, այն մարդիկ էլ, որ կասկածում եմ, մեկա, ինվորմացիան եկել էր, բռնում անում էին, հիմա ասենք այդ վիճակն է, ու դա այդ ամեն ինչը, Մերի ջան, ամեն այդ վատ բաները, այդ տեսակի գալիս է վախից և կասկածամտությունից, եթե ինչ-որ մի ժողովրդի մեջ կասկածամտություն է և վախը մեծ է, ու և մեր ազգի մեջ դա մեծ է, պատմության հետ կապ ունի, այդ, ասենք, մեզ հա ասենք այտենց նեղ ենք եղել, մեծ երկրներ, պնդեղ պարսիկներ, արաբներ, թուրքեր, բայց այս վերջի 20-25 տարին էլ Հայաստանում, միջև Թավիշը, ժողովրդին ասենք մի հատ վախեցած, մի հատ բան ա ստեղծվել, հանրություն, թե ներսում, թե դերսում, որը շատ կազկածամիտ է, և այդ վախը, իսկապես վախ կա, ինդիվիդուալ է, դուխովների մասին չի խոսքը, այդ որ մի բան ասում են ու սենց սկսում են իրար զանգել, աղ չի գիտես ինչ աղել, ընդեղ իշխանասարը տաբին, են որ հոպարը, կբորը, կուրը, կենուն, չգիտեմ, ասենք 5 րոպեում, մի, եթե ես կամ դու, Մերի ջան, սենց ասեմ, ուզենանք մի հատ պանիկա տարածենք, 5 ժամվա մեջ Հայաստանը միջև վերջի անձնավորությունը կարա այդ պանիկան զգա, ասենք մի բան ասես ու սենց տարածեն, պեչի բան անես, մտնում ես եթերը, ասում ես, գնաց, հասկանում ես, այդ կապը մարդկանց հետ, այդ սոցիալական կապը և այդ ինֆորմացիայի տարածվելը մանավանդ սենսացիոնել, ինչ-որ մեծ բան, որ մարդիկ սենց զարմանան, վախենան, շուտ տարածվում է, ու այդ դրա համար ես կոչ եմ անում իմ բոլոր կոլեգա բլոգերներին, այն մարդիկ, որ ասենք հետևորդներ ունեն, ուշադիր եղեք այդ հայտարարությունները, որ անում եք, ուղղակի ուշադիր եղեք, հենց հիմա ես կոչ եմ անում, հենց հիմա ես կոչ եմ անում, Արմեն Խաչատրյանի այս նյութը, որ ես դրել եմ, բոլորը տան խտիր տարածեք, որովհետև երկու օր այս թեման փռում է ինտերնետում, ժողովուրդը անհանգստացած է, ես նորից եմ կրկնում, ոչ մի այլ երկրի քաղաքացի իրավունք չունի գյուղատնտեսական ինչ-որ հողատարածքներ գնել Հայաստանի Հանրապետությունում, կա տենց օրենք, արգելված է, ու այս նյութը տարածեք, ինչ որ Արմեն Խաչատրյանը բացատրելա Մեղրի հարցում, այո, յուրաքանչյուր ահազանգ, մենք պետք է անպայման շատ շտապ անդրադառնանք, հասկանանք, մի հատ քրքրենք, տեսնենք որն է ճիշտը, որը սխալ, դա չի նշանակում, որ ինչ որ մի մարդ, ինչ որ մի հատ հարց է բարձրաձայնում, մենք պետք է անտեսենք, ոչ, դա սխալ է, նա մանավանդ էս պատերազմական օրերին, եթե մարդը ինչ որ հարց է բարձրաձայնում, ահազանգում է, մենք պետք է բարձրաձայնենք, որպեսզի պետական մարմինները ուշադրություն դարձնեն, մի հատ ահացան այդ ճանապարհով գնա, մի հատ հետաքննի, հասկանա որն է ճիշտ, որը սխալ, հետո այս հենց պաշտոնական հերքումները բռնում տարածում ենք, որպեսզի մարդիկ հանգիստ լինեն, ոչ թե ինձ նման հարցեր են գրում Ռուսնովա, որ սահման պահի, ալո, գարաժ, լավա, զարթնեցիք, ո՞ս է Ռուսնովա, որ մեր սահմանը պահի, դուք տեղյակ չեք, որ ձեր 70% սահմանը Ռուսնա պահում, նորեք զարթնել,
Ձեր սեփական երկրի մասին ոչինչ չգիտեք դուս է գալիս։ Այն զատո խորհուրդ տալուց, որ ելնում եք պետական մարմիններին խորհուրդներ եք տալիս, արա սենց արեք, արա մենց արեք։ Մի հատ դրեք ձեր պետության մասին մերկու տող գոնե կարդացեք։ Հասկացեք ձեր պետության օրենքները, սահմանները, ովքեր են կանգնած, կամ ինչ է նշանակում սահմանապահ և տամոժնիկ։ Մի հատ տարբերությունն էլ հասկացեք, էլի։ Այս տարբերությունն էլ դաժե չգիտեք։ Բայց զատոտեք խորհուրդներ եք տալիս, ինձ մուննաթ եք գալիս կառավարության վրա, ամենագետերն եք էդ առումով, բայց տամոժնիկ ու սահմանապահ իրարից չեք տարբերում, գիտեք նույն բանն ա, նույն բանը չի, ու նորից եմ կրկնում, դարենից բացատրել ես հարցերից։ Մարդը չի գիտակցում, որ սահմանապահը որտեղ որ կանգնած է, ինքը էլեմենտար զուգարան ա ուզում, հաց ա ուտում, այսինքն ինչ որ մատ շինություն կա տեղ, էլի որ ինքը տեղ քնի գոնե մի օր խոսքի գիշերը, այսինքն գոյությունն ինչ որ տարածք, որտեղ որ հայը պետք է անցնի, բայց չէ որ դա փակ տարածք ա, դրա համար էլ պրոպուսներ են տալիս, ով ընդեղ հող ունի, իրանց պրոպուսք են տալիս, սա էլեմենտար բաներ ա։ Եմ բնական հասարակ բաներա, բայց էլի բոցալեմ անում, որ սենց եմ, սենց ռեակցիա եմ տալիս, բայց ինձ զարմացնում է, իրոք զարմացնում է, հետվինչ է, որովհետև դու էլեմենտարնի միատ դաչա ես ունենում, բրնում ես ցանկապատում ես ոչ մեկ իրավունքի քո դաչով անցնի, իսկ ստեղ սահմանապահ մարդիկ հետ խոսքի, ռուսնա ու ասում ինքը ով ա, որ մեր տարածքը, Վայ մամա ջան, կարաս գնաց բազայով անցնես, խոսքի Ռուսաստանի բազան դրածա Գյումրիում, ինչո՞ւ մեկը կարաս մոտիկ գնական միքով անցնի, տարակը բաներ են, էլի։ Բայց ամեն հիմարություն շատ արագ տարածում են, այ Արմեն Խաչատրյանի նյութը ես դրել եմ, կարդում են ու անցնում առաջ, չեն տարածում։ Չէ, հիմա բոլորս կտարածենք, ես հեսա եթերից հետո էլ կտարածեմ այդ նյութը, թող այդ նյութը տարածվի, ցուցադրենք, որ ճիշտ խոսնել է տարածելու առարկա։ Մերի ջան, մի հատ ուրիշ հարց էլի, այդ հողերը, որ ասում են ռուսները գալի առնում են բան, էդի հասկացանք, որ դա իրականությանը չի համապատասխանում, բայց մի հատ ուրիշ հարց, կարա ասենք Քոչարյանը այդ հողերը գնա առնի։ Կարա, ինքը Հայաստանի քաղաքապետիա կարա։ Բալա, ի՞նչ տարբերություն, յա Պուտինը առնի, յա Քոչարյանը առնի, տարբերությունը ո՞րն է։ Քոչարյանը հետո չի կարա ոչ մի արդ երկրի քաղաքացու, այսինքն այս թեման չէր ժողովուրդը շատ վախեցել, որ կարող ապատայի հետո այդ հողերը թուրքին վաճառվեր, հասկացար։ Հա, դե այդ պատմությունը մենք հաճախ ենք լսել, ես էդի հերքել եմ այդ ինֆորմացիան, ստեղ ասում էին նույնիսկ, որ թուրքերը եկել են աբարանում, տներ են առել ընդեղ ինֆորմացիա, ես կարդացի, ոչ թե ինֆորմացիա, այլ գրառում կարդացի, մեկը գրել էր, թուրքերը գալիս են Թուրքիայից, աբարանում տներ են առում, ինչ են աբարանում առնում, որովհետև աբարանը միշտ պաշտպանվել է, թուրքին չի հանձնվել, ըտենց ուզում են աբարանը սկզբից վերցնեն, հետո մնացած Հայաստանը, ասենք imagination, այս լուրերը, որ տարածում են, այս տեխնոլոգիաները, որ տարածում են, նույնը անում էին Ռուսաստանում, եղբայր, հրեաների դեմ, նայ, յանիմ սաղ հեսա բանը, Չեչնիայի տարածքները, սաղ հրեաները, առնում են, որպես ինդեից կարողանան ճղեր մտնեն, Ռուսաստանը ներսից քանդեն, այս նույն տեխնոլոգիաները, այս հիմարությունները, ամբողջովին YouTube-ում լցրած է, թե հրեաները ոնց են ուզում Ռուսաստանը, քանդեն եւ այլն եւ այլն, այսինքն այս նորությունները ես որ լսում եմ, այս պարակտող, այս խուճապ տարածող, նոր բան չի, պրոստը վերցրել են, հիմա հայկականացրել են, ճոգիր, հիմա էլ Հայաստանի վրա են օգտագործում այս տեխնոլոգիաները, բայց մենք մեռանք մեր ժողովրդին ասելով, ժողովուրդ, լսեք այն մարդկանց, ում որ վստահում եք, լսեք այն մարդկանց, որոնք ձեզ երբեք չեն խաբել, երբեք, այո, զանգել են Արմեն Չիբուխյանին, զանգել են այդ պահին, Արմենը բարձրաձայնել է այդ հարցը, իրավապահ մարմինները գնացել են հետքերով, հիմա հետքումը դնում ենք, ինչի՞ չեն տարածում, խիտ խուճապը լավ տարածում եք,
բայց հերքումը չեք տարածում։ Հես թուրքը, ներքին թուրքն ու դրսի թուրքը, հես դրա վրա է աշխատում, որտեվ շատ լավ է հետազոտել մեր հայ խաչաթը։ Որ ամեն մի հիմարություն լավ տարածում է, այդ նստվածքը մնում է ժողովրդի մեջ։ Իսկ հերքումը չի տարածում։ Հասկացա, որովհետև իրանց պետք է, որ անպայման հենեն մի հատ ոտ թափան Փաշինյանի վրա։ Այ դու քաշնազար խիչ ես սենց անում, խիչ ես սենց անում, բայց էլեմենտար բաները չգիտեն, սա խորհուրդ տվող են, էլեմենտար բաները չգիտեն։ Մերի ջան, դա մի պրոբլեմա, որը ժամանակա պետ, որը կլուծվի ժամանակի ընթացքում, ժողովուրդը կրթություն, բանիմաց կդառնա եւ իմաստությունը դրա հետ միասին կնպաստի Հայաստանի զարգացմանը ու բարեկեցիկ այդ ահռելի սիրուն Հայաստանի լինելուն։ Բացի հա մի քանի օրը արդեն հայ հոյանքներ եմ ստանում հերթական, որթե կորուս ծնողներից, այսպես կոչված որթե կորուս ծնողներից։ Ես իմ կարծիքը գրել եմ, ես իմ կարծիքից չեմ հրաժարվում։ Այո, ես ձեզ նմանն եմ համարում, որովհետև դուք որ մտնում եք Երաբլուր, Ծաղկեփունջ կամ ինչ որ պասակ, պետության կողմից դրված, ոչնչացնում եք հայկական դրոշն էլ բրե, դուք դրա իրավունքը չունեք, չունեք դրա իրավունքը, որովհետև մենակ ձեր զավակները չեն այնտեղ, դա ձեր սեփականությունը չի, դա ձեր տարածքը չի, ու այդ Ծաղկեփունջը Փաշինյանը չի դրել, այդ Ծաղկեփունջը, այդ պասակը դրել է պետություն, այ հիմարն է։ Ես իմ համար շատ տհաճ էր, որ տեսա այդ նորից այդ հայկական դրոշը գցեցին գետին, այդ հայկական դրոշը դարձել է այն որբը, որ ով ոնց ուզում գլուխը խուզում է, այն ասած պարապետ։ Այդի մի երևույթ է, որը պետք է դրա դեմը առնեցվի, ու Մերի ջան, հիշում ես երկար ժամանակ առաջ խոսացել եմ սրա մասին, որ այն մարդիկ, որ հերոս, այն մարդիկ հերոսի ծնող, գալու է ժամանակ ասել եմ, որ գալու են ասել են ես հերոս եմ կամ ես հերոսի ծնող եմ, ինձ ամեն ինչ կարելի է, ու շատ մարդիկ կան ասում են, հա ինքը հերոսի մայր է կամ հայր է, բայց եթե այդ հերոսի մայրը գա ասի, արի գիտես ինչ, կարեմ դեմս չոքի մերկված քեզ չափալախ եմ, կոսի չէի, ոնց է, դա ճիշտ չի, ազնիվ չի, բաներ կա, որ ուղղակի չի կարելի, կապ չունի դու ով ես, վշտացած ես եւ այլն, հասկանալի է, այնտեղ մարդիկ կային, հիմա ես տեսա սենց Facebook-ում տարածում են բերետավորների, կարմիր բերետավորների նկարները, բան, բա էսի սենց է, վատ մարդ է, սենց է, բան, այնտեղ սպառնում են նույնիսկ։ Ժորժ ջան, դա ճիշտ չի, հասկանում եք, եթե ինչ-որ մեկը երեխա է կորցրել, հասկանալ է պետք, որ նա, ասենք, էմոցիայի մեջ է, հոգեվարքի մեջ է, բայց դուք նրանք, ովքեր են կրակի վրա ջուր են, բան են լցնում, բենզին, ասում եք ինքը ծնող է, բան, դու քո հոգեբարքում մեջ չեք, դու կարողանում եք, չէ, ասենք լոգիկայով մտածեք, ասենք այդ մարդը հասկանալի անդեղա, այդ մարդը ես բան չունեմ ասելու, այն մանավանդես նոր զոհերի կապակցության բան հլը թարմա բանա, բայց նրանք ովքեր ասենք ընդհանրապես կապ չունեն այդ կնոջ հետ, բան ունենց, բան են անում, ոնց որ մենք ապրում ենք իր զգացմունքները, բանը, չէ, դուք սթափեք, սթափել մտածեք, եվ բացատրել է պետք, այդ մարդկանց ասել է պետք, որ իմաց չկա ստեղ նստելու ասել, ասենք Փաշինյանը չգա մտնի, Փաշինյանը ասենք դա պետությունն է ներկայացնում, բացի նրանից, որ պետությունն է ներկայացնում, լիքը մարդ կա, որ ուզում է Փաշինյան, այ ես օրինակ կնեղանայի, կնեղվեի, եթե Փաշինյանը չգնար այնտեղ, կասեի այդ ինչ առաջնորդի բանա, որ չգնաց մի հատ Երանբլուր, անկախության օրը դու դրոշը տապալում ես գետնին, դե այդ եմ ասում, այդ դրոշը դարել է որպ երեխա, ով ոնց հասնում գլուխը խուզում է, այդ դրոշը, Մերի ջան, այդ դրոշը արժեքը զրկվեց այն ժամանակ, երբ որ դաշտակը սկսեց ամենտեղ կպցնել, մետրոյում, զուգարաններում, չգիտեմ որտեղ, այդ հայկական դրոշը, ժողովուրդ ջան, ցավով եմ ասում, իր ուժը բանը կորցրել է, որովհետև որ դա եթե մեզ դրոշ, ոնց եթե մեզ մեկը պոկում է, մեկը կպցնում է, մեկը թաթաթում է գլխին, դրոշը արդեն դարում է, հա ամոթել է ասել է, բայց այդ դրոշն էլ բան եղավ, ասենք այն ոնց է, որ լաոն դարձրին եսիմի ինչ, ոչ մեկը մեկին ասում ես լաո, ասում է լաոն դու ես,
Հայրենասիրական երկերը երկուշտ անեին, ուզում բան անեին, սարքեին իրանցը, հասկանում ես, արժեքը զրկում են, ու ես դրոշը, սա ու միատ յուրահատուկ բանա, ես դրոշը ոնց նայում ես, իրանց ամեն մարդ իրա ձևով օգտագործում է, ախր այդ դրոշը օգտագործելու ապրանք չի, այ մարդ, այդ դրոշը այդ երկրի սիմբոլն է, ու ես գտնում եմ, որ եթե մարդը հանցագործություն է անում, ինձ չի հետաքրքրում իր ազգանունը ինչ է, քանի տարեկան է, ինձ սեռը, որդեգորույս է, թե ով է, ինքը օրենք է խախտել, ինքը մտել է պանթյոն, ինքը վանդալիզմով է զբաղվել, ու պետք է պատասխան տա, ով ուզում է սեղի, իմ համար մեկը ընդհանրապես, առավել ևս 1000 ամոթ, որ որդեգորույս ես ու նման բան ես անում. Եթե քեզ ձեր չի տալիս, որ պանթյոն մտնի մեր պետական մարմինը, ղեկավարը, պսակ դնի, ուրեմն դու քո երեխուն այդտեղ չթաղեիր։ Թույլ չտայր, որ քո երեխուն հողարկավորեին պանթյոնում, տանեիր քո գյուղ։ Ո՞նտեղ հրամայեիր, ով մոտենա քո երեխուն, ով պսակ դնի, ով չդնի։ Եթե դու համարում ես, որ հայ ազգը իրավունք չունի քո երեխու գերեզմանին ծաղիկներ դնի, ուրեմն մի մցրա պանթյոն։ Ինչ է նշանակում, դու գալիս ես պանթյոնում, որոշում ես կարասնում, թե ով պետք է մտնի, ով չմտնի, դու ով ես, դու ոնց կարաս այդ քանի տեղը պատասխան տաս, ես էլ ունեմ կորուստ, ու ես սպասում եմ, որ իմ պետական մարմինը մտնի պանթյոն, ծաղկե պսակ դնի ու հարգի, դու ով ես, որ գաս կոտրես այդ ամեն ինչը, դու ով ես, դու իմ համարը հանցագործես, դու թուրքի նման վանդալ ես, որ մտնում ես գերեզմաններ, գերեզմանաքարեր ես կոտրում, դու նույնն ես իմ համար։ Այդ անձնավորությունները, որ այդ դրոշը բան արեցին, դրանց մասին այո համաձայն եմ, բայց որդեգորույս մայրերը, որ ընդեղ նստած էին, ես մի հատ բան էլ կա, Մերի ջան, ես տեսա ընդեղ նստել էին, ու մի քանի հայտարարություն տեսա, մեկ ասում էր ես Փաշինյանին մորթելու եմ, մեկ ասում էր ես խփելու եմ, մեկ ասում էր ես իմ սենց վատ բաներ էին ասում, հիմա լավ ընդ նստած են, ասենք ակցիա է ինչ-որ մի տեսակ, նա, պատկան մարմինները հիմա ոստիկանները եկել են, ասում են լավ վերջացակ, գնացեք, չեն գետում, մայրիկ ջան, գնա, չեմ էթում, դու թուրք ես, այդ զինվորին է նման են ասում, այդ բերետավորին, հասկացանք, նա ընդունելի չի, բայց ընդունում են, ձեն չեն անում, մի քանի անգամ փորձում են, չի լում, ասենք լավ, ոնց թողեն այնտեղ նստի, Փաշինյանն էլ գնա մի հատ չափալախեն կամ դանակով խփեն, ասենք իհարկե դա ընդունելի չի, ուրեմն ի՞նչ պետք է անի կարմիր բերետավորը, պետք է հեռացնի, ոնց հեռացնեն, ես տեսա իմ դուրը ընդհանրապես չեկա, բայց ուրիշ ձև չեմ կարծում, բայց ի՞նչ անի կարմիր բերետավորը, այս հավը տանեմ, եթե ինքը իրան ամեն ինչ թույլ է տալիս, ես եմ ասում, թե ամեն ինչի հարց չի, ասում գնա չի գնում, ոնց պետք է հեռացնի, ասենք բարձրացրեցին տարան, ու ես ռեակցիաներից տեսա հները հիմնականում, բա տես հլը ոնց են տանում, բա լավ, դրանից ավելի եմ, որ ասում եմ մարդկային, ոնց բա պտի տանեին, լավ ես չեմ հասկանում։ Ահում պինցետներ ապեք, որ պինցետով բրնի ասեն ձեր չի տալիս, էլի, որ ոնց, ոնց, լավ, եթե մարդը անկառավարելի է, եթե մարդը հոգեբանորեն շեղված է արդեն, այդ մարդու հետ ոնց վարվես։ Մերի ջան, իմ համար շատ տահաշ տեսարան էր, մի մարդ թող ոչ մեկ չմտածի, որ ասենք տես ասեցի ես ինչ լավ, ես իմ համար իսկապես տահաշ տեսարան էր, որովհետև այդ կնոջ ապրումների մեջ հասկանալով, որ նա ապրումների մեջ հասկանալով սիտուացիան շատ տգեղ բան ստեղծվեց, բայց ես դրա մեղքը չեմ դնում այդ ծնողների վրա, ես դրա մեղքը դնում եմ այդ կազմակերպիչների վրա, ընդեղ ես շատ դեմքեր տեսա, կազմակերպել էին դա, Մերի ջան, հոգեկանը խանգարված մարդուն շատ հեշտ է շեղել, ամեն ինչ կարաս հավատացնես, ամեն ինչ ձևով կարաս օգտագործես, ես հավատա, ես տեսել եմ, այդ սիտուացիաներում եղել եմ, մարդկանց ինչ ուզես կարաս հետներ անես, որովհետև նրանք դեսօրիենտացիա ունեն, այդ կազմակերպիչները, այն ասպրամը, որ ես բրդում է այդ կնգանը, համամիտ չեմ, Էդվին ջան, հոգեբանորեն շեղված մարդիկ իրանց թույլ են տալիս, որ իրանք հոգեբանորեն շեղվեն, էսի լավ հիշի, ես հոգեբանությունը ուսումնասիրած մարդ եմ, մարդիկ եղերն են տարել, հոգեբանորեն չեն շեղվել, որովհետև իրանք հասկացել են, որ դրա հնարավորությունը
չունեն շեղվելու, ոչ էլ ժամանակ ունեն։ Իսկ սրանք իրաց ամեն ինչ թույլ են տալիս, ու թող ուշադիր լսեն ինձ։ Ինձ հաճույք չի պատճառում հելնել, իմ զինվորի մորը կամ հորը կպնեմ, էդ ինձ ոչ պատիվ ա բերում, ոչ էլ հաճույք ա պատճառում, բայց դուք ինձ դրդում եք դրան, որ ես գնամ, դուք եք մեղավոր, որ մենք սենց ենք խոսում ձեր հետ, որտեղ դուք ձեր տղերքի պատիվն եք գցում, ասպրանք չեմ նամուսիդ, որ դու ժողովրդից էդ քծի ես տալի։ Մերի ջան, ես այս մասով սենց ասեմ, պես է ծնողների մեջ հավատա, կլինեն ծնողներ, ովքեր իսկապես ոգեր։ Բայց էլ ասեմ, դու շարունակի եղբայր, եթե դուք թույլ եք տալիս, որ դուք որ ձեզ օգտագործեն, այսինքն քսի տան ամեն հարցի վրա, օգտագործելով, շարկելով ձեր տղերքին, ուրեմն դուք ուղեղ չունեք, եթե ձեզ օգտագործում են, ուրեմն դուք անուղ եղեք, ստեղ ոնց ասում Տրիցի Նիդանո, ու եթե դուք համաձայն չեք նման պետության մեջ ապրել կամ զավակ կորցնել, ուրեմն հրաժարվեք ես պետության քաղաքացիությունից, ընտրեք այն պետությունը, որտեղ հանգիստ կապրեք ձեր երեխեքի հետ, բայց եթե դուք ես պետության քաղաքացին եք, ուրեմն դուք ես պետությունը պետք է պահեք այրան գնով, դա է ես պետության անկախության գինը, ու եթե միջև այսօր չեք հասկացել, ուրեմն այսօր հասկացեք, ու էլ մոտակ չգաք կորուստների պահով, պատերազմ գոյություն չունի, որտեղ զոհեր չլինեն, ու մենակ դուք չեք կորցրել, ու այդ կորուստը մենակ ձերը չի, ամբողջ ազգինն ա, բայց դա չի նշանակում, որ պետք է հենց նստեք մեր ուսերին, ոտերները դեռ թափ տաք, ու հայկական դրոշը տապալեք գետնին, դրա իրավունքը դուք չունեք, հենց այդ դրոշի համար են տղերքը կռվել ու զոհվել, մինչև հիմա արուն են թափում դրա համար, ես ինչ պազոր ա։ Մերի ջան, բեր սկսենք սրանից, որ մի ջղայնացի հանգիստեղի, նրանք, որ ուղորդված են, այն ծնողները, ովքեր որ ծախված են, դրանց մասին չեմ ես խոսում, նրանք էլ կան, նրանք, որ այս 2-3 տարի այդ փողոցներով են, որ ասմա օպերատոր ասմա գորա գորում, ասմա քայլի քայլմը, դրանց մասին չի խոսքը, մեջները կան մարդիկ, որ հոգեվարքի մեջ են, այ ես քեզ մի հատ օրինակ ասեմ, տես, պատերազմը ես վերջի, որ սկսվեց, նորություններով, ինչ-որ մեկը տարածել էր, որ ես ինչը մահացել ա, հայրը լսեց դա, ինքը իրան սպանեց, այդ հոգեվարքի մեջ ա, ինքը նես չի, որ անուղեղ ա, նես չի, որ ինքը վատ մարդ ա, բայց այդ հոգեվարքի մեջ ա, մի շաբաթ առաջ մարդկա իր երեխեն մահացել ա, ինքը չի հասկանում, իրան ասում են Նիկոլն ա, սպանա, ինքը լրիվ բանի մեջ ա, իմ ես որ սա ասում եմ, այդ մարդկանց մասին ա, ոչ թե այն մարդկանց, որ ես 20 թվականի պատերազմից մինչև հիմա քոչի ու Սերժի դուդուկը բեկալած ընկելա փողոցները, մենք շատ լավ գիտենք դրանք ովքեր են, բայց այն մարդիկ, այն մայրերը, ովքեր իսկապես հոգեվարքի մեջ են, Մերի ջան, իմ կողմից կարծիքները կարող են տարբեր լինեն, ես չեմ կարող իրանց ուղղակի մեղադրեմ, ես մեղադրում եմ նրանց, ովքեր հասկանալով ուղղորդում են նրանց այնտեղ, այն որ ասում է փուռն են տալիս իրանց շահերի համար։ Ես ջան, դու պատկերացնում ես զինվորի վիճակը տեսնելով դա։ Հա, իհարկե, իհարկե, այ դրա համար ես մեղադրում եմ այդ ուղղորդողներին, այդ փող տվողներին, այդ իհարկե այն ծնողը, որ սենց մի հատ խոսք ա, ասում ա հերոս որդու դավաճան ծնողը, էդի հիմա մենք տեսնում ենք դա հայոց պատմության մեջ, այդպես բաներ մենք շատ ենք տեսել, վասակ, մասակ, որ ասում ա հերը տղուն, տղեն, հորը դավաճանության համար, մենք տեսել ենք այդպես բաներ, բայց մի առժամանակ ես թեկուզ մի մայր, թեկուզ հայր լինի, որ հոգեվարքի մեջ ա, չեմ ուզում դասեմ նրանց շարքում, ես տարբերությունը բերեք, բերեք սաղ չխառնենք, մենք հիմա ներկա դրությամբ դեմքերով, անուններով շատ լավ գիտենք, որ ծնողներն են ծախված, այ ես հստակ ասում եմ, այդ կադրերն էլ կա, որ ընդեղ օպերատոր ասում ա քայլի, սկսում ա քայլ, ասում ա գորա, սկսում ա գորա, շատ լավ հասկանում ենք, բայց նորից եմ ասում, կան մարդիկ, ովքեր երեխա են կորցրել ու հոգեվարքի մեջ են, չեն հասկանում ինչ ա կատարվում, ոնց որ այն մարդը, որ ինքը իրան սպանեց, լսելով թե իրան երբեք փողոց չեն հելել, երբեք դաժե պանթյոն էլ չեն գնում, ես տենց մարդկանց գիտեմ, բայց սա այդ դասին չի դասվում ես մարդիկ,
Չեն դասում, եղբայր։ Մի մարդ որ հենում ասում է, մտնելու եմ մանկապարտեզները արդեն ահա բեկեմ։ Չէ, Չի ասում երկու ամիս երեխա ա ունենում։ Մի հատ թող մտածի էլի։ Հետ երեխա ունենալը կարողանում ա, բայց մտածել չի կարողանում, որ հետ է նույն իր երեխեն, որ հիմա ծնվել ա, մանկապարտեզ ա գնալու, ինչ որ մետը, ինչ որ մետ ասում, մտի իր երեխուն ահաբեկի մանկապարտեզում։ Ու ժողովուրդը ուզում ա, որ ես նման մարդու նկատմամբ ինչ որ հարգանք դրսևորեմ, ասեմ, դե որդի կուրիս ծնող, հա, բան, հա, չէ, ինքը իմ համար պրիտուպնիկ ա, բառից բուն իմաստով։ Ու այն անասունը, որ մտավ, տապալեց գետնին, կոտրեց, ինքն էլ ա իմ համար պրիստուպնիկ։ Թուրքն ա նման բան անում, Վազգես Սարգսյանի արձան վնասում, ծաղկե փնջեր պոկում, ես չգիտեմ, քարեր կոտորում, խաչքարեր վնասում, նույն բանն ա իմ համար, ոչ մի բանով չի տարբերվում։ Ու սա տեսնում ա իմ զինվորը, որի հիմա սահմանին կանգնած կյանք ա տալիս, մեկը մյուսից սիրուն, մեկը մյուսից խելացի, գրագետ, այս ստավարները քաղաքի ասֆալտ են գզում։ Մի բան էլ կա մերի, որը դրա մասին խոսել ա պետք, մեկ-մեկ սենց կարդում եմ կամ ինձ ասում են, մեր զինվորը մեղ կա։ Հլը մի հատ գնացեք այդ զինվորին ասեք մեղք ես, տեսեք ձեզ ինչ օրը կգցի, ով ասել, որ զինվորը մեղ կա։ Ժողովուրդ, ձեր մեղքերը պահեք ձեզ, զինվորը հզոր ա, շատ հզոր ա, ուղղակի զինվորը շատ վատ ազգում, որ իրա ժողովրդին տեսնում ա այդտենց վիճակում, մենակ լացակում ա, մենակ աստծո վրա հույսերը դրա, աստված ձեզ ձեր ոտ ա տվել, ուղեղ ա տվել, որ գործեք, ոչ թե ամեն օր մենակ իրան խնդրեք, իրան դավադի տանեք, աստված ձեզ դրա համար ա տվել ձեր ոտ ու ուղեղ, որ ինքներդ գործեք, ոչ թե հույսերդ մենակ դնեք իրա վրա, ու զինվորն էլ ձեզ նույնն ա ասում, դավադի տարիք արդեն զինվորին, զինվորը հզոր ժողովուրդ ա ուզում, ժպտերի ժողովուրդ ա ուզում, դուխով ժողովուրդ ա ուզում, ոչ թե լացկան ու վախկոտ։ Եկեք հլը զինվորների երեսները տեսեք, ժպիտները տեղը, դուխները տեղը, ես իրանց ցավը տանեմ, մեկը մյուսից սիրուն, ճիշտ ա փոշոտ, բայց շատ լավն են, շատ լավ են, Էդի ջան, հումորները տեղը, մենակ դինոս ոսը ղտում դրանց վրա։ Գիտեմ, ես հապանում եմ։ Հայի է 18-20 տարեկանը, ես ասենք անցել եմ, հասկանում ես, իրա համար անհնարին բան չկա, ասենք ինքը ամեն ինչ այդ ուղեղի մեջ էլի, այդ հոգեբանություն, այդ առյուս տեսակը, մանավանդ երիտասարդ, ես ասում եմ անցել եմ այդ ճանապարհով, ես որ 18-20 տարեկան, 21 տարեկան, դու չես պատկերացնում, հիմա որ մտածում եմ, ասում եմ, որ այդ ասենք հոգեկանի մակարդակ, աշխարհում բան չկա, որ դու կպատկերացնես, որ դու չես կարա անես, ասինքն ուժեղ է ինքը հոգեբանը, հայ տեսակը, երիտասարդ մանավանդ հայը, շատ ուժեղ ա, ու այդ երիտասարդները կանգնած են այդտեղ սահմաններում, ու շատ, ասենք ես ասում եմ, գնամ ինչ որ զինվորի ասեմ, դու մեղք ես, կարող ա խփել բոքսի մի հատ, մեղքը դու ես, մեղք չեն մեր զինվորները։ Այդ ժողովուրդը չի հասկանում, որ զինվորը տեսնում է այդ ամեն ինչը, մարդու ա գնում, հա, մի քիչ է, որ ասում ա, Սիբիրից ես, տրյակի, խլատից ուժը, Թուրքը ծածկերքը դե դուխից ա վախեց է, իսկ հիմա դարել եք թռան մոզի սաղը, մենակ լացել, վայն ասում դնել, յա, փոխարեն զինվորի դուխտակ, զինվորն է արդեն ընդեիս դուխ տալիս, ասմա մերի ջան, մեր ժողովրդին ասա, որ ամեն ինչ նորմալ ա, դու դուխով ունեն, այ քեզ բան, ժողովուրդ, մեր զինվորը թաքնված չի, հելեք եկեք Սիթյան, գնացեք գյուղեր, ծախ ճանապարհներին զինվորներ են, այսպես տղեր դուխով, լուբոտեղ կանգնեք, հետներս դրուցեք, մի հատ դեմքներին նայեք, հերիքը արդեն լացեք համացանցում, Թուրքը դրանից ա միշտ վախեց է, ձեր դուխից, դրել եք տազոսներս կապում եք համացանցներում, մի անգամ էլ պապիկ կա կանի, կարող երկրորդ անգամ էլ պապիկ կա անի, հարձակվի, մոր մշնի ու վսյո, թարգի արդեն, հասկանա, որ չէ, հայի հետ սեզ բան չի կարելի, բայց այո, ոտն զգություն ա անում, ու այդ չի նշանակում, որ պտի հենդեք նորից վազեք կապիտուլանտներ, Փաշնյանի հրաժարականը պահանջեք, Թուրքը հարձակվում Փաշնյանի հրաժարականն են պահանջում, աննսուն են լրիվ։ Մի հատ
Աստու առումով մեր իջեմ, որ մարդիկ ասում են աստված կանի, մենք բան չանենք, սենց մի հատ պատմություն կա, իրական դեպք, մի հատ շատ մեծ հանցագործ Ամերիկայում, սա իր ասածներից է, էլի, ասում է, ես փոքր ժամանակվանից հասկացել էի, որ աստված կա, ասում է, դրա համար գնում էի հեծանիվ էի գողանում, ամեն գողանալուց հետո ներողություն էի խնդրում աստծուց. Հիմա ես պատմությունն է, եթե մենք ինչ-որ բան ուզում ենք անենք, ու նստում ասում ենք, աստված կտա, աստված կօգնի, այդ նստելը, էլի ասեք աստված կտա, բայց գործ արեք, ասում ծառա մի ծառայի տեղ դրեք, որ աստված մեզ կծառայի, դա հակառակն է լինում, աստված օրհնում է, երբ որ դու գործունեություն, ճիշտ գործունեություն ես ծավալում, ու դա իսկապես այդպես է, աշխատանք տանենք, նրանք ովքեր չեն կարում, չեն ուզում, գոնե չխանգարեն. Երեք դեսպանեի հետ էի խոսում, ստեղ մեր մոտ մեծ միջոցառում էր, ասենք քաղաքում այդ հայկական էքսպոնատը, որը կա, միջև էս ամսովերջ լինելու է, դեսպանը իրար գլխի էր հավաքել 30-ից ավել դեսպանների տարբեր երկրների, հավաքել բերե հասցրել էր ստեղ, այդ Ադրբեջանի ագրեսիայի հարցը բարձրաձայնեց, կո բաներ այդ կապերը դրեց, բան արեց, քաղաքապետ, այս մեր նահանգապետ, թաքու ներկայացուցիչը կարևոր մա, բոլորին այն որ ասում է բերեց բան արեց, իր գործը արեց, դեսպանի հետ խոսում եմ, դեսպան ասում է այս միտքը որ առաջացավ ու ուզում էի անել, իսկ բոլորը նույնիսկ իր մոտիկները ասում էին չի ստացվի, մի արա, բայց ասում է այս վերջի մոմենտի որ արդեն ստացվում էր, ասում է նույնիսկ դեսպաններ կային որին չէինք ասել, եկեք ժանգրեն, ասում են այս սաղ գալիս են, ինձ ինչի՞ չեք հրավիրել, նույնիսկ մարդ դեսպաններ կային որ միացան, որովհետև այնտեղ հասկանում են, եթե սաղ գնում են, մենք էլ ենք հետ չմնանք, մարդը գործ անում, կողից ասում են մի արա, պեչի, չի ստացվի, նրանք որ գործ են անում, թողեք թող գործ անեն, նրանք որ չեն ուզում կամ չեն կարում, հանգիստ նստեք տեղները, պանիկա մի տարածեք, բան մի արեք, իմիջայլոց այդ միջոցառումը երեք շատ լավն էր, ստեղ Հոլանդիայի հյուսիսը 12 տարուց ավել, 13 տարի տենց մեծ միջոցառում չէր ունեցել, այդքան դեսպան, իրար գլխի թաքու ներկայացուցիչ եւ այլն եւ այլն, դա էլ իհարկե սիմբոլիզմի առումով Նյու Յորքում, որ անկոտրել լինեն այնտեղ, այսօր էլ այնտեղ բաներ լինելու, շատ կարևոր երևույթ էր, մանավանդ մեր հոլանդա հայերի համար, սա եւ հոլանդիան ինտերնացիոնալ այդ բանը, Մերի ջան, դատարանը բանը ստեղ է, եւ այդ հարաբերությունները բաները, Հոլանդիան շատ փոքրիկ է, բայց շատ հզոր երկիր է, Ամերիկայի հետ սինխրոն է քայլում, այսինքն եթե Ամերիկան Հայաստանում ինվեստիցիաներ, թեկուզ ռազմական, Հոլանդիան ներկայա, ու այդ աշխատանքները ստեղ տարում են, ու մենք զգում ենք, ստեղ էլ նույն բանն է, որ մարդիկ կան, որ չեն հավատում, այն որ նույնիսկ իմ ընկերների մեջ կա, ասում է, այդ անկախությունը մեզ ինչին էր բերել, մենակ վատ բաներ բերեց, ասենք չի հավատում, որ Հայաստանը կարա ինքնուրույն, չի, վատ մարդ չի, ուղղակի չի հավատում, իմ խորհուրդը միշտ սենց է, Ժորժ ջան, նրանք ովքեր հավատում են, աշխատան տան, աշխատանք են անում, նրանք որ չեն հավատում, անցեք մի կողմ, հանգիստ նստեք, մի խանգարեք, դուք ձեր կյանքով, բայց մի խանգարեք, թող որ նրանք հավատում են, աշխատանք տանեն, ու ամեն ինչ լավ է լինելու, ես վստահ եմ, Հայաստանում հիմա լավ է լինելու, քանի մենք ունենք այս հզոր զինվորներ, քանի մենք ունենք հավատարիմ Հայաստանի մարդիկ, ժողովուրդ, քանի մենք ունենք որդեգորույս ծնողներ, օրինակ Արսինեի նման, որ երկու օր էր սահմաններից տուն չէր գալի, գիշեր ցերը կնես տեղեր էր քշում, որ Չուկոտկա կա, էլի ապեր, որ ոչ լույս կա, դե չասեմ ես, այս կառավարությունը 30 տարվա ոնց է Քերեսիսյանը, ես երեկ եմ ասել ու նորից մտնելու եմ, եթե սրանց մի հատ հակնեմ, մի այլ կարգի, ուրեմն այդ ճանապարհներով, հա, գիշեր ցերը քշելա Թուրքի բերանին, որդեգորույս ծնող աղջիկ անով, ու քնապարկերա բաժանում սահմաններում, իսկ այն որց անասունը բառադատի, Հելենա բան անում, պետական գույքա վնասում, ու մեր պատիվնա կսում տապալում, քանի մենք ունենք կտես ծնողներ որդեգորույս, քանի մենք ունենք սենց զինվորներ, մենք ունենք հավատարիմ ազնիվ կառավարություն, այո, մենք մեր երկիրը կհզորացնենք, բայց մյուս կողմից էլ, Ժողովուրդ ջան, մի դրեք այն որ ասում է բարերից կպեք, այո, ամեն ինչի մեջ էլ կան լավն ու վատը,
Նաև կառավարության մեջ գոյություն ունեն, փաստում եմ, բառիս բուն իմաստով դաղաճաններ, որոնց մասին ես կանեմ հատուկ եթեր, ու դուք իրան շատ լավ կճանաչեք։ Հենց հիմա չեմ ուզում այդ մասին խոսել, որտեղ եթերը երկար է, ուզեմ արդեն սահմանափակեմ եթերը, հատուկ մտել էի բացատրեի Մեղրի պահով, ու խոսենք էս Պանթյոնի պահով։ Էդվին ջան, ես քեզ շատ շնորհակալ եմ եթերի համար, որ ինձ հետ մասնակցեցիր։ Ժողովուրդ ջան, Էդվինը դեռ Հոլանդիայում է, ինքը գալու է Հայաստանում, բայց դեռ Հոլանդիայում է։ Եթե դու գալիս Էդվին ջան, ինքը էջը բացվել, հա, էջը բացվելա, դրա համար ասեցի ես եկա։ Հա, Ժողովուրդ ջան, այնպես բլոկված էր, ես իմ օրինական էջով եթերներ էի անում, շատերը չեք տեսել։ Մտեք։ Օրինական չէ, պաշտոնական ասա։ Պաշտոնական, պաշտոնական էջով։ Ուրեմն հոկտեմբերի 8-ին արդեն ես կլինեմ Հայաստանում։ Մեկ շաբաթով եմ գալիս, բայց միանշանակ չի կարա այնպես լինի, որ ես չհանդիպեմ ժողովրդին մի օր, կնշանակեմ ինչ որ տեղում կլինեն, կհանդիպենք, կխոսանք։ Մերի ջան, ես քեզ մի խնդրանք ունեմ եւ մի բան եմ ուզում ասեմ, որ տարածես սիսյանցիներին։ Սրա մասին արդեն ասել եմ, բայց մոտակա ժամանակներում ավելի ընդլայնված եւ ավելի կոնկրետ կխոսամ։ Սիսյանցիները պետք է ուշադիր լինեն։ Սիսյանը Սյունիքում ներկա դրությամբ ամենակարևոր քաղաքն է։ Գորիս, Ղափան, հասկացանք, բայց բաներ կա, որ ես սրա մասին վաղը մյուս օրը կխոսամ։ Ամենակարևոր քաղաքն է, Սյունիքը չի կարելի տալ ռուսներին եւ չի կարելի տալ հներին, որոնք ոչխարի հակոստը հակել են, այդ սրբի գառնուկի սبانով եկել են, բայց հներն են։ Ռուսներին եւ հներին չհավատակ, Ժողովուրդ ջան։ Սիսյանցիներ ջան, պահեք Սիսյանը, Սիսյանը Սիսյանցումն է։ Մերի ջան, շնորհակալություն քեզանից, որ եթեր արեցիր, շուտով կհանդիպենք, կխոսանք, մեր հաղորդումը շուտով նորից երևի կլինի։ Մեր տեսակետը հաղորդումը կլինի երևի, կհայտարարենք։ Դե գիտեմ Ռուսաստանից ոնց կստացվի, բայց փորձենք Էդվին ջան, ստերից տես ինչ արագ միացար։ Բայց Ռուսաստանից չգիտեմ կստացվի։ Հայաստանի ամեն ինչը լավ կապնել, կապը եւ այլն երբ։ Ամեն ինչը համով, այո։ Կկապվենք, որ Ժողովուրդ ջան, կապի մեջ։ Իմիջայլոց, ես էլ ասեմ, այդ օթանավները, բաները Ռուսաստանից էլ տեղ չկա։ Սա ինչի համար եմ ասում, որ մի հատ էլ փառք եւ պատիվ մեր զինվորներին, քաջերին, ովքեր կանգնած են սահմաններում։ Իսկ այն ոչ այն ամենահզոր բանակը, բանը, որ հիմա այդ օթանավներում է, գնում է ուրիշ երկրներ։ Բարով գան Հայաստան եւ բարով գնան ուրիշ տեղեր, փառք եւ պատիվ մեր զինվորներին։ Ժողովուրդ ջան, շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, շնորհակալ եմ, որ կիցվեցի քեզ հետ, եթերը խնդրեմ տարածեք, որպեսզի տեղյակ լինեն Մեղրի պահով, այդ օրենքի պահով, որ այլ երկրի, այլ պետության քաղաքացին իրավունք չունի Հայաստանում գնել ինչ որ գյուղատնտեսական հողեր, հա։ Էսի տարածեք, որ իմանան, տեղեկանան, ու շնորհակալ եմ, որ մեզ հետ եք, միշտ նոր հանդիպում, սիրում ենք բոլորիդ, տես ծնդուս։ Հաջողություն։ Հաջողություն։